Կոնեկայքը, օրենտագրված է, որ Լիդզի ինտերնեշնալ կազմակերպությունը ստեղծվել է 2005 թվականին և ունի շատ հարուստ փորձ հանքավայրերի հետախուզման և զարգացման առումով։ Այսինքն 2005 թվականից չեմ կարծում, որ որևէ կազմակերպություն, այն էլ այս ոլորտում, որ հետախուզումն է բավական երկար են տևում, ունենա շատ մեծ փորձ։ Բացում եմ իրենց կայքը և պարզվում է այնտեղ ծրագրեր, պետք է նայես, եթե փորձ ունի, ուրեմն ինչ ծրագրեր են աշխարհում իրականացրել, որտեվ ասում են, մենք այնպիսի տեխնոլոգիաներ ենք վերում, ես ուզում եմ տեսնել, թե տեխնոլոգիաները որևէ երկրում իրենք իրարել են, և ինչ են ներկայացնում այդ տեխնոլոգիաները, և մենք ինչ ենք ունենալու, որովհետև ուրիշի սխալների վրա ավելի ճիշտ է, թե մարդիկ ուրիշի սխալների վրա են սովորում, ոչ թե փորձարկումներ ենք անում մեր երկրում։ Ստեղ գրված է, որ դա միջազգային հանքերի հետախուզման և զարգացման կազմակերպություն է։ Բացում է մեկ այլ սայթ, որը YouTube-ում է գտնվում, և այդտեղ լսում ես բրիտանական հեռուստատեսությանը տրված գլխավոր Լիդզի ինտերնեշնալի գլխավոր տնօրենի Քիմ Քուգլինի հարցազրույցը և ներկայիս Կարամանուկյանի հարցազրույցը, այլ անգլերեն է, և այստեղ Թիմ Քուգլինը, որը հանդիսանում է այդ կազմակերպության տնօրենը, ասում է, որ մենք խորհրդատվական կազմակերպություն ենք, որը ստեղծվել ենք 2005 թվականին, և որևէ առնչություն չունենք հանք հարցունահանության հետ։ Այսինքն ստեղ տնօրենի ասածը ու իրանց կայքի տեղադրածը լրիվ հակասում է իրա։ Չգիտես արդեն ում հավատաս, իրենք խորհրդատվական են, թե խորհրդատվական չէ, իրենք հանք հարցունահանող են, թե չունեն, չէ, և ինչ տեխնոլոգիաներ ունեն, որ մեզ զարմացնելու էին։ Այսինքն ստեղ արդեն խաբերություն է տեսնում, ու եթե մի կազմակերպություն խաբերությամբ է մտնում երկիր, դա հավատ չի ներշնչում յուրաքանչյուր այդ կազմակերպության խոսքին։ 2005 թվականին երկու կազմակերպություն է ստեղծվել են, որևէ այլ ծրագիր չունեն աշխարհում այդ երկուսները, միայն ամուր սարն է, ամբողջ կայքում նայում ես ամուր սարից հետո, ոչ մի ուրիշ ծրագիր չկա ամբողջ կայքում։ Վրացականը գրված է, բայց իրանք ծրագրերի մեջ չի նշվում դա, դա ուրիշ տեղից դու կարող եք գտնել։ Հա, ու 2009 թվականին նշված է, 2009-ին հանքարդյունահանման հատուկ լիցենզիայի ստացել հայ էներգետիկայի բնական ռեսուրսների նախարարությունից, և նույն տարվա դեկտեմբերին համապատասխան ռազմական պահանջների կատարման արդյունքում ստորագրել է հանքարդյունաբերման աշխատանքի իրականացման համաձայնագիրը, այնպեսով պարոն Հովանեսյան արդեն իրենք այդ լիցենզիան ստացել են, ու 2009 թվականից մինչև 12 թվականը իրենք ինչով են զբաղվում, դա հայտնի չի, ու իրենց տնօրենը այդ հարցազրույցում ասեց, որ 14 թվականից պիտի սկսեն, այսինքն մինչև 14 թվականը, սա կամ ֆինանսական աֆյուրա է, ոնց որ ամբողջ աշխարհում դա արվում է, ու ես կարող եմ օրինակներ բերեմ, որտեղ ես եզրակացություն եմ տվել և Ուկրաինայում, և Աֆրիկյան երկրներում, ես կարող եմ ասեմ, որ դա կամ ֆինանսական աֆյուրա է, կամ սրա հետևում կանգնած են հայ գործարաններ, կամ հայ չգիտեմ իշխանավորներ, որոնք գնացել են, հա, որտեղ է գրանցված այս կազմակերպությունը, Անգլիայի օֆշորային գոտում գտնվող կղզու վրա։ Դա պատահական չի, ես կարող եմ զուգահեռներ բերել, ուրեմն նույն այդպիսի մի կղզում անգլական գրանցված է և Հրազդանի երկաթի հանքը, որը չինական է կոչվում, և Չինաստանի դեսպանատին, եթե որ ես գնացի, դեսպանատուզ մենք այդպիսի կամպանիա չունենք և դրա համար պատասխանատու չենք։ Ինչ ենք մենք ստանում, դուրս է գալի, որ հատուկ հենց ես լիցենզը ստանալու համար մի տարի առաջ, իրենք երկու ինչ-որ կազմակերպություն են գրանցել, մեկ օֆշորային գոտում, որ որևէ պատասխանատու երկիր չլինի այդ կազմակերպության հետևում, մեկը ստեղ, որ ցանկացած ժամանակ կարողա փակվի, գնալ, չգիտես թե ով է դրա հիմնադիրը, որևէ ինֆորմացիա չկա, հաջորդը հիմնադիրների մասին, ուրեմն Գեոթիմը գրում է, որ իրենց հիմնադիրներից մեկը IFS-ն է, դրա միջազգային ֆինանսական կորպորացիան է, որը համաշխարհային բանկի խմբում է գտնվում, երկրորդը Եվրոպական զարգացման բանկն է, EBRD-ն է, ես ձեզ ուզում եմ որպես իրավաբան հավաստիացնել, բանկերը իրավունք չունեն որևէ կազմակերպության բաժնետեր լինելու, և մեր բանկային համակարգը իրավունք չունի որևէ բիզնեսի մեջ մտնելու, որտեղ դա զուտ ֆինանսական կորպորացիաներ, և IFS-ն ու EBRD-ն իրանք չունեն, այսինքն սա էլ է սուտ։
Ես բացում եմ Իբարդի կայքը, այդտեղ լիդի ինտերնեշնալի մասին, ընդհանրապես, ոչինչ չկա խոսում, չի խոսում, իսկ բացում ես IFS-ի կայքում, երբ որ փնտրում ես, այնտեղ լիդի ինտերնեշնալին տվել են մի փոքր գումար, 2007 թվականին Կոսովոյում ցինկի հանքերի հետազոտման համար. Այսինքն այդ կանով, որ իրանք ֆինանսավորում են ստացել IFS-ը, IFS-ը նման ձևի 5 բանկի է ֆինանսավորը, այդ թվում Ագբա բանկն է, Արչին բանկն է եւ մյուս բանկերն են Հայաստանյան, այսինքն նրանք էլ կարային ասեն, որ IFS-ը իրանք հիմնադիրներից մեկն է, ինչ որ աբսուրդային բան է այս ամբողջ ինֆորմացիոն դաշտում։ Ուրեմն նման չգիտեմ, հասկանալի ձևով ստեղծված կազմակերպության հետ, ես կարծում եմ նույնիսկ մեզ պատիվ չի բերում նստել և խոսել։ Մենք պետք է խոսենք մեր կառավարության հետ, թե ինչու մեր կառավարությունն է ամեն անգամ այսպիսի լիցենզիաներ է տալի, այսպիսի անհատ կազմակերպություններին։ Ուրեմն, բանի ACP-ն հայկական Արբանձի այդ Comfort Project-ը ինչա գոյություն, որը Թեղուտն է և Ալավերդի, դա գրանցված է Լիխտենշտայնում օֆշորային գոտում։ Հրազդանի երկաթը գրանցված է անգլական ինչ-որ կղզում օֆշորային գոտում։ Սա գրանցված է անգլական կղզում օֆշորային գոտում։ Քանի որ Ջերմուկի ամբողջ այս տարածքը ջրհավաք ավազան են համարվում հենց հանքային ջրերի համար, և պատահական չէ, որ օրենսդիրը սահմանել է 3 սանիտարական գոտի, պահպանության 3 սանիտարական գոտի, և ջերմուկցիները գիտեն, հենց աղբյուրի մոտ գրած է Պերպեզոնը սանիտարն է ախրանի, քաղաքը հանդիսանում է 2-րդ գոտի և 50 կիլոմետր շարավիղով հանդիսանում է 3-րդ գոտի։ Այդ 3 գոտիներում արգելված է որևէ տնտեսական արդյունաբերական գործունեություն, որը կապված չի կուրորտի շահագործման հետ։ Այսինքն միայն կուրորտը կարող է զարգացում ապրել իր ինֆրաստրուկտուրայով, այսինքն այն պայմանները ստեղծի, որպեսզի հանգստացող իրեն լավ զգա։ Բայց ոչ ավելին, եւ պատահական չի, որ պարոն քաղաքապետը ասաց, որ նույնիսկ հացի ու կաթի գործարանն են տեղափոխվել ձախապ ու քաղաքից բավականին հեռու, չնայած դրանք աղտոտող կազմակերպություններ չեն, բայց էլի ունեն թափոններ, էլի ունեն աղտաջրեր, որը կարող է ամբողջ այս ռեժիմի վրա ազդել։ Երբ որ մենք հարց ենք տալի գեոթերմին, արդյոք չի ազդի Ջերմուկի ջրերի վրա, իրենք ասում են ոչ։ Առաջինը հավատալ պետք չի, որովհետև որևէ մեկը չեն կարող որևէ երաշխիք տալ, որ չի ազդի։ Արդյոք փորձաքննության ընթացքում իրենք ունեն առողջապահության նախարարության եզրակացությունը, եւ ով է տվել, ով է հետազոտել նման ազդեցություն բնակչության վրա այդ գործնական արդյունքում, որևէ եզրակացություն չկա։ Այն դեպքում, որ առողջապահության նախարարությունը դա առաջիններից մեկը պետք է տա իր եզրակացությունը։ Ուրեմն բացի Ջերմուկից, ես կարող եմ ասեմ, որ վտանգ է ենթարկվում ամբողջ Հայաստանը, որովհետև այդ տարածքը հանդիսանում է Սևանի ջրհավաք ավազը, որովհետև այդտեղից սնվում է Սևանը, Որոտան և Կեցուտի ջրամբար, և ամբողջ այդ աղտոտված ջուրը դրենաժ արվելու, այդ սաղ գնալու է լցվի աղտոտված ջուրը Սևան, ու այսօր ամբողջ աշխարհում համար մեկ խնդիրը դա քաղցրահամ ջրի խնդիրն է, որ վաղը մյուս օրը քաղցրահամ ջուրը նավթից, այսինքն արաբական երկրներում նավթից թանկը, այս ձեր ջուրը հիմա որ վաճառում արաբական երկրներում նավթից թանկը, ու մենք ունենալով դա, որ կարող ենք մարդիկ դավտային երկիր լինելով են հարստանում, մենք կարող ենք հենց սրանով, անկախության առաջի տարիներին ասում են Ջերմուկի ջրով պետություն կպահեն, դե պահեք Ջերմուկի ջրով պետություն։